Երկար տարիներ մենք կարծում էինք, որ վերջապես վայելում ենք խաղաղ եւ հանգիստ ժամանակներ Եվրոպայում։ Մենք հավատում էինք, որ երկրորդ համաշխարհային պատերազմի ողբերգական փորձից հետո գոնե մեր սերունդը ապահովված կլինի ցանկացած զինված բախումներից եւ համաշխարհային աղետներից։ Այսօր բոլորը ահազանգում են, որ պատերազմը վերադարձել է Եվրոպա։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում այսպես է սկսում ելույթը հայկական պատվիրակության ղեկավար Վլադիմիր Վարդանյանը։ Նա նշում է, որ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո սերունդները պետք է որանային ամեն ինչ կրկին պատերազմ չթույլատրելու համար, սակայն այդպես չեղավ։ Այսօր բոլորն ահազանգում են, որ պատերազմը վերադարձել է Եվրոպա։ Ինչու էինք մենք անտարբեր եւ խուլ, իմանալով, դիտելով, հետեւելով եւ կարդալով Կիպրոսում, Բալկաններում, Մոլդովայում, Վրաստանում, Տաջիկստանում, Կոսովոյում, Լեռնային Ղարաբաղում, Լիբիայում, Սիրիայում, Իրաքում, Թուրքիայում եւ այլուր ցավալվող զինված հակամարտությունների մասին։ Հարցը բարդ է, բայց պատասխանը միանգամայն պարզ է։ Այս ագրեսիաները, պատերազմները, զինված հակամարտությունները եւ քաղաքացիական պատերազմները ավելի քիչ տեսանելի էին, քանի որ մեզանից շատերը կարծում էին, որ դրանք տեղի են ունեցել մեզանից հեռու։ Միջազգային քաղաքականության ներկավիճակը եւ վերջին զարգացումները մեզ ստիպում են հասկանալ, որ ոչ մի պետություն ապահովագրված չէ պատերազմից, նույնիսկ ամենահարուստ ու պաշտպանվածը։ Դա նշանակում է, որ մենք պետք է բավականին զգայուն լինենք ժողովրդավարությունից, մարդու հիմնարարիրավունքներից եւ օրենքի գերակայությունից թեկուզ մեկ շեղման նկատմամբ, որը խաթարում է խաղաղության եւ կայունության հիմնասյունները եւ պարարտող է բացում պատերազմի համար։ Երբ աշխարի մի մասը մյուս մասում կատարվող ողբերգական իրադարձություններին հետևում է հեռուստացույցով եւ ցանկացած պահի կարող է պարզապես փոխել ալիքը եւ դուրս գալ այդ իրականությունից, թվացյալ խաղաղության տպավորություն է ստեղծվում։ Մինչդեռ դա անտարբերության հետ ավելի շատ եզրեր ունի, նկատում է Վլադիմիր Վարդանյանը։ Շատ հաճախ, երբ անդրադառնում եմ Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը, ականատես եմ լինում իմ որոշ գործընկերների լուրու անտարբեր դեմքերին, խոստովանելով, որ հոգնել եմ այդ քննարկումներից, բայց մենք չենք բարձրաձայնում մեկ կոնֆլիկտի մասին։ Մենք անհանգստացած ենք մեր կազմակերպության հիմնական արժեքների խախտումներից, ինչպիսիք են օրենքի գերակայության հարգումը, մարդու իրավունքների պաշտպանությունը, ժողովրդավարության խթանումը եւ մարդու արժանապատվության պահպանումը։ Հարգելի գործընկերներ, մի անհանգստացեք։ Ես այս ելույթում չեմ անդրադառնում Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը։ Պարզապես իմացեք, որ մեր հիմնական սկզբունքների որոշակի խախտումների նկատմամբ կորությունը հանգեցնում է համաշխարհային աղետների։ Տիկնայք եւ պարոնայք, այս կիսագունդը ոչ միայն խոսելու, այլև լսելու տեղ է։ Խնդրում եմ, մի եղեք կույր, խնդրում եմ, մի լռեք, եւ խնդրում ենք, խուլ մի եղեք, երբ մենք խոսում ենք մեր կազմակերպության հիմնական արժեքների մասին։ Don't be deaf when we are speaking about our core values. Պատվիրակության մյուս անդամ Արմեն Գևորքյանը խոսում է եվրոպական այդ կառույցի կողմից որդեգրած հիմնարար արժեքների, փոքրամասնությունների իրավունքների, գենդերային հավասարության, բազմազանության խնդիրների, պաշտպանության եւ միևնույն ժամանակ ժողովրդավարական խաղաղության առավել հիմնարար հարցերի, կյանքի իրավունքի եւ ժողովուրդների ինքնորոշման իրավունքի պաշտպանության մասին։ Ինձ թվում է, մենք սկսել ենք մարդկային ճակատագրին վերաբերվել բավականին ընդրողաբար եւ շատ հաճախ աշխարհակահաղական համատեքստում։ Այս վեհաժողովում որոշ քննարկումներ ցույց են տալիս, մենք թույլ ենք տվել, որ քաղաքական նպատակահարմարությունից ելնելով որոշ եվրոպացների աշխատանքը ավելի կարևոր համարվի, քան մյուս եվրոպացներին, որ որոշ եվրոպացի ժողովուրդների ինքնորոշման իրավունքը անվերապահ լինի, իսկ մյուսներին միայն դեկլարատիվ։ Մեծ ջանքեր են գործադրվել անդամ երկրներում մահապատ տիժը վերացնելու համար, սակայն աչք ենք փակում այն հանգամանքի վրա, թե բարձր տեխնոլոգիաների արդյունաբերությունը ինչպես է նոր մահաբեր սպառազինություն ստեղծում եւ ազատ վաճառվում շուկայում։ Երբևէ չեմ լսել, որ որևէ հետաքննություն կամ փաստահավաք առաքելություններ բացահայտեն, թե ինչպես են որոշ անդամ պետություններ օգտագործում արգելված զինատեսակները, ինչպիսիք են օրինակ սպիտակ ֆոսֆորային ռումբերը։ Անդամ որոշ երկրներ ցույց են տվել, որ ուժի եւ փողի կիրառմամբ կարելի է լուծել որոշ հարցեր, հանդեսելով հիմնական առաջ իրավունքներն ու ազատությունները։ Պարոն նախագահ, մեր կազմակերպության համար տարօրինակ հավանդույթ է դարձել որոշ հիմնարար իրավունքների եւ ազատությունների խախտումների քննարկումից խուսափելը, բացատրելով, որ Եվրոպայի խորհրդը չի զբաղվում անվտանգության հարցերով։ Սա շատ անընդունելի դիրքորոշում է, որը ըստ էության խրախուսում է նոր խախտումներ, որտեղ եւ ինչպես է որոշվում, որ ժողովուրդների ինքնորոշման իրավունքը դուրս է Եվրոպայի խորհրդի շահերից, որ մեր կազմակերպության որևէ անդամի կողմից հազարավոր
անմեղ մարդկանց սպանող ցանկացած ռազմական ագրեսիա մեր մանդատի սահմաններում չէ։ Ես փորձում եմ, բայց չեմ կարողանում հասկանալ, թե Եվրախորհրդարանը ինչպես կարող է խոսել արժեքների և մարդու իրավունքների լեզվով, ընդունելով համապատասխան լեզուն և բանաձևեր, օրինակ Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերաբերյալ։ Մինչդեռ Եվրոպայի խորհուրդը և նրա մարմինները ներառյալ այս վեհաժողովը թաքնվում են քաղաքական կոռեկտության հետևում և չեն կարողանում իրերը իրենց անուններով կոչել։ Հայկական պատվիրակության մյուս անդամ ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Սոնաղազարյանը նկատում է, որ քաղաքական կուսակցությունները ի թիվս այլ գործող սուբյեկտների պատասխանատվություն են կրում ատելության, ռասիզմի և քսենոֆոբիայի դեմ պայքարում։ Սակայն այսօր բազմաթիվ քաղաքական կուսակցություններ կառուցում են իրենց նախընտրական արշավները, ռետորաբանությունը երբեմն էլ գործողությունները հենց ատելության և ռասիզմի հիման վրա։ Եվ դա պատգամավորի դիտարկմամբ տեղի ունենում թե Եվրոպայում և թե Եվրոպայի սահմաններից դուրս։ Պատվիրակության անդամը հիշեցնում է, որ դա հատկապես վտանգավոր է չլուծված հակամարտությունների, տվյալ դեպքում Լեռնային Ղարաբաղի և Ադրբեջանում համակարգային հայատյացության համատեքստում։ Դուք շատ լավ գիտեք Բաքվի ռազմավարի Պուրակի դեպքը, որը փառաբանում է պատերազմը, պատկերում գերության մեջ գտնվող հայ զինվորներին, որտեղ նվաստացնում են մարդկային արժանապատվությունը և անմարդկային դարձնում հայերին։ Նույնիսկ դպրոցականներին են տարել այդ այգի։ Սա պետության կողմից հովանավորվող ատելության և ռասիզմի դեպք է։ Հայ զինվորների մանեկենները հանվել են միայն այն ժամանակ, երբ Հայաստանը դիմում է ներկայացրել արդարադատության միջազգային դատարան ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման մասին կոնվենցիայի հիման վրա։ Արդարադատության միջազգային դատարանն արդեն ներկայացրել է միջանկյալ որոշում, կոչ անելով Ադրբեջանին ձեռնարկել բոլոր անհրաժեշտ միջոցները կանխելու ռասայական ատելության և խտրականության հրահրումն ու խթանումը, այդ թվում իր պաշտոնյաների և հասարակական հաստատությունների կողմից, որոնք ուղղված են հայ ազգի կամ էթնիկական ծագման անձանց նկատմամբ։ Ցանկանում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ արդարադատության միջազգային դատարանը հայտարարել է, որ հենց Ադրբեջանում պաշտոնյաներն ու հասարակական կառույցներն են հրահրում և քարոզում ատելություն հայերի նկատմամբ։ Ես կարծում եմ, որ Եվրոպայի խորհուրդը և խորհրդարանական վերահաժողովը նույնպես պետք է բարձրաձայնեն և պետական մակարդակով ատելության խոսքը, ռասիզմը և ալիատյացությունն ուղղակի կոչեն իրենց անուններով։ Եվ մենք պետք է միասին պայքարենք դրա դեմ, քանի որ ատելությունը սնդիկի նման թունավոր է, որը թափվելուց հետո շատ դժվար է հավաքել։ Լիանա Ռաֆայելյան, Հորիզոն։